հարց եմ ուզում ձեզ տալ, պարոն վարչապետ։ Դուք այսօրվա խաղաղության օրակարգը բերում եք այնպիսի հարթակում, որ այսօր ձեր թեզերից մեկը նախատեսում է ժողովրդին ներկայացնեք, որ Հայաստանը այլևս անկախ պետություն է եւ չի հակամարտության գոտում չի գտնվում եւ որևէ խնդիր չի առաջանում մեր սահմանագծում։ Մենք պայմանագիր ենք կնքել խաղաղության, այդպես է։ Չէ, մենք պայմանագիրը նախաստորագրել ենք, խաղաղության հռչակագիր ենք ընդունել, որ այո։ Իսկ դուք որպես վարչապետ լինելով ի պաշտոնե, դուք երաշխավոր կարող եք կանգնել մեր երկրում, որ Ադրբեջանը կամ Թուրքիան չի փորձում հակամարտություն ստեղծել։ Դրա համար դիվանագիտություն կա, միջազգային հարաբերություններ կան, հասկանում եք, հակամարտության համար պետք է լինի հիմնավորում եւ պատճառ։ Բա մենք ինչ ենք ասում, որ մեր ռազմավարությունները պետք է հիմնված լինեն լեգիտիմության վրա, որովհետեւ մեր միջազգայինորեն ճանաչված տարածքների լեգիտիմ մեր իրավունքները պաշտպանելը դա մեր պետական իրավունքն է եւ մեր տարածքային ամբողջականությունը, մեր անվտանգությունը, բայց մենք հիմա նախընտրական ծրագիրը մեր կհրապարակենք առաջիկայում, որտեղ մանրամասն նկարագրված է անվտանգության մասին մեր պատկերացումները։ Եւ անվտանգության մասին մեր պատկերացումները հենված է լեգիտիմության, փոխկապակցվածության, կանխատեսելիության եւ իհարկե զինված ուժերն էլ ենք մենք զարգացնում, բայց մենք զինված ուժերը համարում ենք անվտանգության ռեզերվ, ոչ թե անվտանգության առաջին օղակ։ Դրա մասին բազմիցս խոսել ենք։ Հարգելի պարոն վարչապետ, եւս այսպիսի մի հարց։ Ի պաշտոնե, դուք ասում եք պետք է ունենանք լեգիտիմ հիմքեր։ Մենք ունենք, ես չեմ ասում։ Ովքեր մեր լեգիտիմ հիմք այսօր մեր անվտանգությունը, ճիշտ է, առաջնահերթություն։ Ոչ, մեր մեր դիվանագիտությունը խողովակներով աշխատանքներ տանել։ Մեր անվտանգային համակարգը ով է երաշխավորում, զինված ուժերը։ Խնդրում եմ ներկայացնեք։ Մենք ոչ թե պետք է ունենանք, այլ ունենք միջազգայինորեն ճանաչված տարածք, մենք մեր բոլոր թվականին սկսած մենք ունեցել ենք մեր տարածքները, սկսած Արցախով, ոչ, ոչ, դուք որպես հայ, ես հասկանում եմ, որպես հայ եւ վարչապետ, դուք ընդունում եք, որ Արցախը հայկական տարածք է եղել։ Սահակյան ջան, հայկական տարածքի մասին խոսք չի, ես ընդունում եմ, մենք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանգիստ, հանգիստ, հարց եմ տալիս, ի պաշտոնե եմ հարց տալիս, ձեր փոխարեն ով է լինել, կարող ենք նմանատիպ հարցեր։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե սպասեք։ Ուրեմն, թող, թող։ Այո, լսում եմ ձեզ։ Ես ասել եմ, որ մենք Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել, Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել։ Ես Սահակյան, մի րոպե հարց եմ տալիս։ Ընկեր Սահակյան, մի խոսում, մի հատ են կողմ գնա։ Բարով ես եկել, հազար մի րոպե, մի րոպե, մի րոպե, որովհետև հանրությանը պետք է հստակեցնել, որ արի, արի, այո, ժողովուրդը պետք է հստակեցնենք։ Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել։ 1991 թվականի, 91 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա, ինչը նշանակում է անկախ Հայաստանի տարածքը, անկախ Հայաստանի տարածքը Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքն է, իսկ անկախ Ադրբեջանի տարածքը խորհրդային սոցիալիստական Ադրբեջանի տարածքն է։ Եվ հետևաբար, քանի որ Խորհրդային Միության ժամանակ, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եղել է Ադրբեջանի տարածքում, մենք ճանաչել ենք Ղարաբաղը որպես Ադրբեջանի Հանրապետությունը խորհրդային ժամանակահատվածում այլ քարտեզներ ունեցել։ Հայաստանի Հանրապետությունը ի սկզբանե երբ ճանաչվել է անկախ պետություն, սուտ չի կարող լինել։ Չէ՞ որ մենք մի ձեր հարցին պատասխանեցի։ Մենք ունեցել ենք 94 թվականին հստակ ռեալ քարտեզ։ Արցախը նույնպես ներգրաված է Հայաստանի Հանրապետության որպես տարածք։ Քարտեզներից հիմա չեն կարող, սա ես չեմ համարում մեր հիմնական քարտեզը։ Դուք չեք համարում, դա ձեր խնդիրն է, մենք համարում։ Մի հարց եւս մեկ տամ եւ կարողանաք եւ գնացեք։ Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունի նախագահ եւ վարչապետ, ճիշտ է։ Եւ նաեւ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության ամենայն հայոց կաթողիկոս։ Դուք գերագնահատում եք կամ գերադասում եք ամենաբարձրը, ամենաբարձրը գերագնահատում է կաթողիկոս անունը, քան վարչապետ կամ չի կարա տենց բան լինի։ Հայաստանի, մի րոպե սպասեք։ Մենք ղեկավարում ենք 3 միլիոնի հետ, բայց ամենայն հայոց կաթողիկոսը, Արի մի հատ անց ես կողմ։ Ամենայն հայոց կաթողիկոսը, Լսեք, Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում համադրություն կա այդպիսի օրենք, լսեք, որ կարող ենք կարգել, չէ՞ որ նա նախարար չի, որ կարողանա հանեք եւ տնեք։ Հայաստանի Հանրապետությունում կաթողիկոս կլինի, ով կլինի, չի կարող Հայաստանի Հանրապետության դեմ գործի։ Չի կարող դեմ գործել, այո, չի կարող Ուրեմն Հայաստանի, լսի մի րոպե, լսի ինչ եմ ասում։ Լսի, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում պետությունից բարձր ոչ մի բան չի կարող անում։ Ոչ մի բան։ Իսկ մինչև ոչ մի բան։ Չեք ունեցել որպես պետություն, որպես պետություն մենք գոյություն չեք ունեցել։ Ուրեմն եկեղեցի։ Մի րոպե, ու մի րոպե, ու կաթողիկոս չկա։ Կտրիճ Ներսիսյանը կաթողիկոս։ Քեզ համար կաթողիկոս կա, հայ ազգի համար կարող է ձեզ համար չլինի։ Դուք հայ ազգը չեք ներկայացնում։ Լսեք, լսեք։ Եվ բոլորն են Լսեք, լսեք։ Ես դուք կարաք ներկայացնեք միայն ձեզ։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետությունը։ Ես հարգում եմ որպես վարչապետ։ Տեսեք, ասում եմ, ես դուք բոլորս պետք է հարգենք մեր կաթողիկոսին։ Լսեք, լսեք, վերջին բառը։ Դուք մի րոպե, մի րոպե։ Որպես վարչապետ, դուք եղեք այնքան լեգիտիմ, որ կարողանանք հարգել մեր կաթողիկոսին։ Դուք ներկայացնում եք միայն ձեզ։ Ես չեմ ներկայացնում։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետությունը։ Հայ ժողովուրդ ներկայացնում է կաթողիկոսին որպես ամենայն հարյուր հազարավոր հայ ժողովուրդ։ Ես եմ հարյուր հազարավոր հայ ժողովրդի ներկայացուցիչը, որտեղ իրանք քվեարկել են իմ Ձեզ եք